Մեր եթերը շարունակվում է։ Իրականում վերջի տարիներին, մանավանդ 44-օրյա ագրեսիայից հետո, մեր առջև անընդհատ ծագում էր այսպիսի մի հարց, ինձ համար դա հռետորական հարց է. Արդյոք կա ինչ-որ երկիր, որը կարող է Հայաստանին փրկել։ Արդյոք սա արդեն իմ հարցադրումն է, ես միշտ երբ որ այդ հարցը լսում էի կամ այդ հարցադրումը ինձ հնչեցնում են, ես պատասխան հարց էի հնչեցնում, իսկ արդյոք Հայաստան այն երկիրն է, որը փրկիչների կարիք ունի, հա? Ընդհանրապես փրկիչ բառը քաղաքականության հետ, ռեալ քաղաքականության հետ անհամատեղելի է, դա իմ անձնական համոզմունքն է։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ այն բոլոր մարդիկ, որոնք ժամանակին ներկայացնում էին, որ Ֆրանսիան օրինակ, հա, Ֆրանսիայի վրա ենք օրինակը բերում, որտեղ խոսելու ենք հիմնականում այսօրվա Ֆրանսիայի մասին, Ֆրանսիան այն երկիրը չէ, որը կարող է փրկել Հայաստանին։ Եվ այսօր էլ այդ մարդիկ նույն բանն են ասում։ Չի կարող Ֆրանսիան մեզ փրկել։ Ռեսուրս չունի, ցանկություն չունի, հնարավորություն չունի։ Ժամանակին այդ նույն մարդիկ ասում էին, որ Ֆրանսիան նույնիսկ զենքի մատակարարումներ չի անելու Հայաստանին, որտեվ շահագրգռված չէ, որտեվ այնտեղ կա Թուրքիա, կա Ադրբեջան, որոնք ավելի կարևոր են, որտեվ կա ֆրանսիական Total։ Ու շատ բաներ էին ասում։ Յուրախության մեջ մենք տեսնում ենք, որ երեկվա այցը մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ պաշտպանության նախարարի այցը Ֆրանսիա ունեցավ արդեն իր, այսպես ասեմ, վերջնարդյունքը։ Հայաստան է գալիս առաջին, ոչ թե առաջին, այլ արդեն երկրորդ, երրորդ խմբականակը զենքի։ Եվ այսօր մենք քննարկելու ենք այս հարցերը եւ այլ հարցերը։ Եվ այլ հարցեր ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանի հետ։ Բարևձեզ, պարոն Միսկարյան։ Բարևձեզ։ Ես կուզեի ձեր քննարկանը լսեի երեկվա այցի տպավորությունն է ստեղծվում, որ այս այցը, չգիտեմ, ես կարող եմ սխալվել, ինչ-որ շրջադարձային բնույթ կարող է կրել մեր հարաբերություններում, հաշվի առնելով, որ այդ նույն Ֆրանսիայի կողմից կազմակերպեց այդ արարողությունը։ Ես չեմ կարծում, որ սա եղել է զուտ, այսպես ասեմ, ֆրանսիական միջոցառում։ Այստեղ շատ մեծ էր նաև հայկական կոմպոնենտը, և ես կարծում եմ, որ այստեղ կա նաև քաղաքականություն, լուրջ քաղաքականություն կապված տարածաշրջանի և Հայաստանի հետ։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Դժվար է ասել, թե հայ-ֆրանսիական հարաբերություններում կամ Հայաստանի արտաքին հարաբերություններում որ կետնա այդ շրջադարձայինը, որը պիտի մեզ, որից սկսած կարելի ասել, որ մենք սկսել ենք փրկվել կամ մեզ փրկել են, հա, բայց այստեղ տեղին է հիշել հայտնի խոսքը, ասում է, եթե հիվանդը չի ցանկանում մեռնել, ապա բժիշկներն անզոր են։ Հիմա եթե մենք որոշել ենք, որ պետք է ապրենք, այսինքն որպես պետություն, որպես ժողովուրդ, մենք մեր առաքելությունը տեսնում ենք արարելու ստեղծելու մեջ և պատրաստ ենք դրա համար համագործակցել շահերը, այն պետությունների հետ, ում շահերը համընկնում են, ապա այո, մենք կապրենք, հակառակ դեպքում մենք կդառնանք զուտելի առևտրի առարկա։ Եվ այստեղ ամենայն հարգանքով և ամենայն ակնածանքով Ֆրանսիայի այդ բարեկամական ժեստի հետ կապված կամ գործողությունների հետ կապված, բայց այդ այնպես չի, որ մենք ոչ մի բան չանենք ու այդպես Ֆրանսիան անընդհատ մեզ օգնելու է և օգնելու է, այստեղ ոչ մեկը բարի պապիկ չի, Ֆրանսիան իր շահերն ունի, իր շահերն է հետապնդում, այսօր մեր Ֆրանսիայի մեր և Ֆրանսիայի շահերը համընկնում են ավելի քան վերջին 100 տարում, հա, ավելի շատ, քան երբևէ, և դա պետք է իգիտություն ընդունել և աշխատել, որպեսզի այդ շահերը շարունակեն համընկնել։ Դժվար ասել, օրինակ, Ուկրաինայի պատերազմի ելքից կախված, օրինակ, հա, ենթադրենք Ռուսաստանը այնպիսի քայլերի գնաց, կամ օրինակ, չգիտեմ, Արևմուտքը չոքնեց և Ուկրաինան որոշեց, որ անձնատուր է լինում Ռուսաստանին, ինչ կլինի Կովկասի ճակատագիրը և այդ դեպքում ինչ կարող է անել Ֆրանսիան միայնակ։ Բայց ես վստահ եմ, որ եթե մենք որպես ժողովուրդ բավարար կամք դրսևորենք և կարողանանք ճիշտ դիրքավորվել, ապա այդ օգնությունը կամ այդ աջակցությունը, որը հնարավոր է լինի նույնիսկ այդ զարգացումների դեպքում, մեզ հնարավորություն կտա այնուամենայնիվ ազատագրվել այդ լծից։
Իսկ եթե մենք ոչինչ չանենք, զուտ այդ զենքը ստեղ հասնելը ինքը Իրանով ոչ մի հարց չի լուծում։ Միանշանակ կիսում եմ ձեր մոտեցումը, պարոն Միսկարյան։ Տեսեք, հիմա զենքը, հա, ասենք զենքը այս հարաբերությունները զարգանում են, մենք տեսնում ենք, որ կա զարգացում, սպասվում է վաղը, որ եթե ես չեմ սխալվում, արդեն պաշտպանության նախարարի այցը Հայաստան, Սեբաստիան Լեկորնյուի, բայց արդյոք մենք կարիք չունենք այսօր քննարկելու նաև քաղաքական մասը այս հարաբերությունների, եթե կուզեք աշխարհ քաղաքական մասը, եւ երեք Նիկոլ Փաշինյանը բավականին հետաքրքիր հայտարարություն արեց, ես ամբողջ իր ելույթից առանձնացրել եմ սա, նա ասաց հետևյալը. Հայաստանի խնդիրը տարածաշրջանում բալանս ձևավորելն է։ Այո։ Ես մինչ այսօր այսպիսի հայտարարություններ չեմ լսել մեր պաշտոնյաներից եւ Նիկոլ Փաշինյանից։ Արդյոք ձեր կարծիքը, սա երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում է Ֆրանսիայում Մակրոնի հետ համատեղ չեպազրույցի ժամանակ բալանսի մասին, նա խոսում է զուտ ռազմական բալանսի։ Եվ վերջը մենք որոշեցինք քննարկել նաև այլ բալանսը։ Այո, ես կարծում եմ, ուզենք թե չուզենք, եթե մենք եթե նույնիսկ մենք միայն, մենք չէ, Նիկոլ Փաշինյանը նկատի ունի միայն ռազմական բալանսը, ապա առանց քաղաքական բալանսի այդ ռազմական բալանսը չկա։ Այստեղ ժողովուրդը մի թնդանոթի միս չի, հա, որ ինչ որ քաղաքականությունը գնա դեպի մի ուղղությամբ, բայց ասենա մենք ձեզ զենք կտանք, գնացեք մերեք, հա, այսինքն ինչ մենք արել ենք 30 տարի, պարոն, 30 չէ, 200 տարի, այստեղ ես օպտիմիստ եմ, ես հավատես եմ մոտենում 30 տարի այս դրվագով, այո, Ղարաբաղյան դրվագով, բայց դրանից առաջ էլ մենք, երբ որ դու որպես ժողովուրդ բավարար քաղաքական չես եւ չես կարողանում ձևակերպել քո շահը եւ համադրել քո դաշնակիցների եւ քո թշնամիների շահերի հետ, ապա դու որպես գործիք ես աշխատում եւ որպես մսացու։ Ես վստահ եմ, որ պարոն Փաշինյանը հասկանում է, որ առանց քաղաքական բալանսի միայն ռազմական բալանս գոյություն չունի։ Եվ հետևաբար այդ հայտարարությունը արժեքավոր է նաև նրանով, որ եւս մեկ անգամ Հայաստանը պնդում է կամ հաստատում է իր պատրաստակամությունը ինտեգրվելու ժողովրդավար աշխարհին։ Ես դա այդպես եմ ընկալում։ Եվ միայն այդ ձևով Հայաստանը կկարողանա, օրինակ, Վրաստանի հետ բալանսավորել տարածաշրջանում Ադրբեջանին որպես ավտորիտարիզմի օջախ, և դրանով կկարողանանք մենք գոնե մինչև Ադրբեջանի ժողովրդավարացումը կկարողանանք բալանսավորել եւ պահել խաղաղությունը այդպես, թե չէ Ադրբեջանի հետ այդ խաղաղության պայմանագիր եւ այլն, եթե մեջքիդ հետեւը չկա այն ուժը եւ քաղաքական եւ ռազմական, որը քեզ թույլ կտա այդ բալանսը ապահովել, ոչ մի խաղաղություն էլ չի լինելու։ Դուք էլ դա նշեցիք, շարունակեմ ձեր միտքը։ Տեսեք, Հայաստանը միջ այսօր չունի հիմնավորված, հա, այսպես ասեմ, փաստաթղթավորված քաղաքական դիրքորոշում նույն Ադրբեջանի հետ հարաբերությունների ուղղությամբ, քանզի այն խաղաղության օրակարգը, որը մենք ներկայացնում ենք որպես մեր քաղաքական դիրքորոշում Ադրբեջանի հետ հարաբերություն, ֆիասկո է ապրել։ Ես չգիտեմ ինքը ի սկզբանե ինչ պարունակություն է ունեցել եւ ինչ հեռանկարներ, բայց փաստացի այսօր նա ֆիասկո է ապրել։ Հիմա արդյոք եթե մենք շարունակենք կարճենք այդ խաղաղության օրակարգից, մենք կարող ենք մեզ շրջապատող երկրներին, ինչու ոչ մեր գործընկերներին նույն արևմուտքում համոզել, ինչու նրանք պետք է մեզ աջակցեն, ինչու մենք պետք է խաղանք նույն խաղը, ինչու նրանք պետք է սպասարկեն մեր շահերը, իսկ մենք սպասարկենք իրենց շահերը, ինչու շատ են, արդյոք մենք չունենք այսօր խնդիր ձևավորել մեր սեփական քաղաքական դիրքորոշումը, նոր դիրքորոշումը, որը թույլ կտա այդ թվում նաև այդ բալանսը ձևավորել։ Նայեք, մեծ հաշվով արևմուտքը նոր չի ձևավորել իր դիրքորոշումը, եւ այնտեղ մենք չենք ձևավորում։ Այո, եւ այնտեղ ինստիտուտներ են աշխատում, որոնք կարողանում են վերլուծել
թե կարճաժամկետ հնարավոր զարգացումները, թե երկարաժամկետ եւ մշակել տարբեր տեսակի ռազմավարություններ գահված սցենարներից։ Մենք որպես պետություն չունենք այդ ինստիտուտները, հետեւաբար դժվար է ասել, թե որ մենք կարողանանք արևմուտքին կամ որևէ մի կայացած պետության բացատրել իրենց շահը որն է, հա։ Այդ մենք պետք է փորձենք հասկանանք իրենց շահը որն է եւ համատրենք մեր շահը իրենց շահին։ Եվ այո, եւ հասկանանք մեր շահը որն է եւ կարողանանք համադրել այդ շահը շահի հետ։ Վստահաբար շատ լուրջ խնդիր է ձեր բարձրացած խնդիրը, Միջայլոց 18 թվականից սկսած, երբ որ քաղ հասարակությունը պնդում էր, որ պետք է գործող ռեժիմին, մինչև 18 թվականը գործող ռեժիմին տալ քաղաքական գնահատական եւ ապա նոր գիծ քաշել եւ նոր տողից սկսել, դա այն մեսիջն էր, որը պետք է արևմուտքին գնար, որ մենք ընտրում ենք ժողովրդավարության ճանապարհը եւ մենք բացառում ենք վերադարձը ավտորիտար համակարգին։ Դա մենք անում ենք ոչ թե նրանց համար, այլ դա մենք անում ենք մեզ համար, բայց այդ մեսիջը, այդ սիգնալը, այսպես ասած, պետքա հասցնենք, ցավոք շորտի այդպես էլ չեղավ։ Եվ հիմա վստահ եմ, եթե ես համոզված չեմ վերջնականապես, որ Նիկոլ Փաշինյանը մի օր Սերժ Սարգսյանի նման չի գնա եւ Պուտինի հետ ինչ որ թուղթ ստորագրի, քիչ կա հավանականություն, բայց չէ բացառում։ Արևմուտքն էլ վստահաբար այդ խնդիրը ունի, այսինքն այդ օգնությունը այդքան հեշտ չի տրամադրել մի պետության, առավել եւս ռազմական օգնություն, որը որի նպատակների վրա դու վստահ չես։ Արդեն նոնսենս է, որ մենք հապկի անցնենք ու այդ օգնությունը ստանանք։ Այո, այդ դա պատկերացրեք, ինչքան կարեւոր է Հայաստանի ժողովրդավարացումը եւ Հայաստանը որպես ժողովրդավար պետություն է տարածաշրջանում, որ նույնիսկ այդ սահմանափակումների պայմաններում այնուամենայնիվ մեզ այդ աջակցությունը գալիս է։ Բայց ես վստահ եմ, որ եթե մենք կարողանանք հստակ դիրքավորվել եւ ինչ որ կերպ կարողանանք ցույց տալ, որ մենք որևէ դեպքում չենք գնալու դեպի եվրասիական տնտեսական գոտու հետ ավելի սերտեցման, հա, քաղաքական մերձեցման, այդ աջակցությունը շատ ավելին կլինի եւ շատ ավելի երկարաժամկետ պլաններ կկազմվեն մեր հետ, քան այս ռոպեական, այդ որ ասում են, «Ա, Ալիևին չպատժեցին, Ալիևին այսպես չարեցին, այնպես չարեցին»։ Իհարկե, դե պատժելն էլ պատժում են, ինչ որ գուցե քիչ, գուցե պետք է ավելի շատ, ես չի որ պետք է որոշեմ, բայց վստահաբար այդ պատժելը պետք է պատժեն այն դեպքում, այսինքն այդ մեր ուզած ձևով գուցե կպատժեն այն դեպքում, երբ որ վստահ լինեն, որ Հայաստանում ժողովրդավարությունը այլևս անդառնալի է։ Դեռևս այդպիսի նախադրյան չկա, ինչի շատ պարզ է այդ հաշվարկը, դրա համար մեծ ինստիտուտներ պետք չեն, հա։ Այսօր Հայաստանում քաղաքական դաշտը, ժողովրդավար պետությանը հատուկ քաղաքական դաշտ որպես կայացած չի, եւ գործող իշխանությունը մի անձի վրա է հենվում։ Այդ որ ասում ենք սահմանադրությունը պետք է փոխել, այդ իշխանությունը պետք է բաշխել, նրա համար էլ, որ վաղը մյուս օրը որ Նիկոլ Փաշինյանը չլինի կամ որ ուզենա մտնի ԵԱՏՄ բան, այդ միասնական պետություն Ռուսաստանի հետ, զսպող գործիք է լինի, այսօր ոչ մի զսպող գործիք չկա, եւ մի անձի վրա դնել այդ ամբողջ խաղադրույքը ոչ մի խելքի գլխին պետություն չի անի, եւ այն ինչ էլ որ արվում է, այո, դե իհարկե, այն ինչ էլ որ արվում է, շատ մեծ զգուշավորությամբ արվում։ Եթե մենք ակնկալում ենք, որ այդ աջակցությունը եւ այդ օգնությունը, այդ սատարումը պետք է լինի ավելի մասշտաբային, ուրեմն մենք որպես ժողովուրդ, որպես պետություն պետք է կարողանանք դիրքավորվել այնպես, որ կասկած չհարուցի մարդկանց մոտ, որ մենք այլևս չենք գնալու դեպի ավտորիտար համակարգ։ Շատ հետաքրքիր թեզեր եք բարձրացնում, պարոն Միսկարյան, տեսեք, ժողովրդավարությունը շատ կարևոր իրոք այստեղ, հաշվի առնելով, որ երկար տարիներ Հայաստանում իշխանություն ձևավորելիս մենք անընդհատ, իրենց տերմինոլոգիայով ասեմ, Մոսկվայի դաբրույն ենք սպասում։
Եվ շատերը քաղաքական գործիչները, նույնիսկ հեղափոխությունից հետո, գործող քաղաքական գործիչները, ասում էին, որ առանց Ռուսաստանի իշխանության գալը անհնար է մեր երկրում, ուստի նրանց քաղաքական գործունեությունը պետք է ծառայի Ռուսաստանի շահերին. Սա այն ֆունդամենտալ մեր խնդիրներից է, որը բերել հասցրել է մեզ այս իրավիճակին, որտեղ մենք այսօր գտնվում ենք. Դա մեր ապակաղաքական լինելու... Մեր ապակաղաքական լինելն է և մեր կախվածությունը, արհեստական կախվածությունը, ոչ թե սեփական ժողովրդից, մեր քաղաքական չակերտավոր էլիտայի, ես այդ մարդկանց էլիտա չեմ համարում, ոչ թե սեփական ժողովրդի կարծիքից, այլ ինչ-որ մեկի կարծիքից դրսից. Բայց նրանք իրենց շարունակում են ընկալել որպես մարսպան, այլ ոչ թե անկախ Հայաստանի, ինքնիշխան Հայաստանի ղեկավար։ Հիմա 18 թվականից հետո շատերը չեն համաձայնում այս թեզի հետ, բայց ես կարող եմ պնդել, որ իշխանությունը ձևավորում են ընտրությունների միջոցով։ Հիմնականում։ Սենց ասենք, 18 թվականից հետո Հայաստանում Ռուսաստանը իշխանություն չի ձևավորում։ Շնորհակալություն, շատ ճիշտ եք նշել։ Հիմա այս իրավիճակում արդյոք որոշ քաղաքական ուժերի, այդ թվում նաև 5-րդ Շարասյան, եւ այդ թվում նաև քաղաքական ուժերի, որոնք ներկայացված են մեր այսօրվա իշխանությունում, արդեն ռուդիմենտալ մտածելակերպ չէ սա, երբ որ նրանք ապավինում են Ռուսաստանին եւ փորձում են համառորեն սպասարկել ռուսական շահը, հույս ունենալով, որ դա իրենց թույլ կտա դառնալ իշխանություն։ Արդյոք սա արդեն հնացած մոտեցում չէ, թե նա դեռ ակտուալ է։ Չէ, վստահաբար, եթե կան մարդիկ, որոնք այդ նպատակը արդարացված են համարում և հույս ունեն կամ վստահ են, որ այդ ճանապարով իրանք էլի հայտնվելու են ձիու վրա, ինչպես իրենք են ասում, ապա ուրեմն ակտուալ է, ինչու, այսինքն ես անդառնալության մասին երբ որ խոսում եմ, հենց դա նկատի ունեմ, այսինքն այնքան պետք է քաղաքական դաշտը կայունացած լինի Հայաստանում, և այնքան պետք է իշխանությունը ընտրություններով, ազատ ընտրություններով, այլ ընտրանքի առկայությամբ ընտրություններով, այնքան պիտի կայացած լինի, որ այդ մարդիկ մարգինալանան, հա, այսինքն իրենք էլ ավելի մարգինալ, այո, էլ ավելի նետվեն դեպի քաղաքական պրոցեսների այդ աղբանոցը, այն ամենա հետին պլան, այսինքն որ մենք դրա մասին այդպես մտածող խոսացող մարդկանց մասին հիմա չդնենք, քննարկենք, հիմա չկա, չէ՞, կոմունիստական կուսակցության վերադարձի մասին այդպես անհանգստություն, կամ կոմունիստական միակուսակցական, կամ այն կոմունիստական, որը սովետական միության մեջ էր, չկա, բայց օրինակ երբ որ սովետական միությունը նոր էր փլուզվել, դրա վտանգը կամ դրա հավանականությունը շատ ավելի մեծ էր, նույնն էլ այդ դեպքում ա լինելու, այսինքն երբ որ ժողովուրդը այլևս մտքի ծայրով էլ չի անցկացնում, որ արժե այստեղ նորից վերականգնել այն սովետ, չնայած կան մարդիկ անխոս, այո, դեռ ողջ են այդպիսիները, որոնք իրենց Facebook-յան պատին SSSR են կպցրել, հայերը, հայաստանաբնակները, բայց եւ այնպես դա ծիծաղը առաջացնում, հա, հասարակության մոտ, ոչ թե անհանգստություն, իսկ ավտորիտար համակարգի վերադարձ կամ ավտորիտարիզմի կողմնակիցների իշխանության գալը դեռևս լուրջ ռիսկեր ունի իր մեջ, և դրա համար այո, այդ վտանգը կա, այսինքն մենք պետք է ստեղծենք այդ նոր միջավայրը, որում արդեն նրանք չեն կարող ապրել, միանշանակ, այո, այսինքն որը իրենց համար կլինի տոքսիկ ժողովրդավարական միջավայրը, իհարկե հիմա էլ այնպիսի միջավայր է, որ իրենք լուրջ աջակցություն հանրային չունեն, բայց հաշվի առնելով, որ այդ աջակցությունը կարող է լինել ոչ թե ուղղակի զուտ նրա համար, որ մարդիկ կողմ են Ռուսաստանի հետ միութենական պետություն սարքելու, այլ որովհետև Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը արդեն ստեղ է հասցրել, ու այլընտրանք չկա, այլ քաղաքական ուժ, ժողովրդավար քաղաքական ուժ, որը իր վրա պատասխանատվություն կվերցնի և կտանի, չկա,
Եվ հետևաբար ընտրությունը մնում է ելի նորից վատի եւ վատագույնի մեջ, հա։ Ինչից իշխանությունը օգտվում է։ Այո։ Մի օր էլ կարող է եւ չօգտվել։ Կարող է այդ ինչպես դասականներ ասում, թարս աճի։ Փոխենք մեր թեման, հա։ Տեսեք, պարոն Իսկարյան, այսօր փետրվարի 22-ն է, ուղիղ 2 տարի առաջ ստորագրվեց ռուս ադրբեջանական ռազմավարական մեծ պայմանագիրը, որով Հայաստանը եւ Ադրբեջանը Մոսկվայի համար հավասարվեցին, ամենայն դեպս Մոսկվայում դա այդպես մեկնաբանեցին, եւ մյուս օրը սկսվեց ռուսական ներխուժումը Ուկրաինա։ Պարադոքսալ հարց եմ տալիս, հուսով եմ կբացվի այդ տրամաբանությունը, այս երկու իրադարձությունը կապ ունեն իրար հետ։ Դե անշուշտ ակնհայտորեն կապ ունեն։ Ռուսաստանը, եթե հիշում եք, դրա նախորդ տարիներ փորձում, այսինքն զորքեր կուտակել եւ արևմտյան հատուկ ծառայությունները տագնապ էին բարձրացել, որ Ռուսաստանը պատրաստվում է մտնել Ուկրաինա, բայց ինչ հանգամանքներից ելնելով այդ ժամանակ չմտա, նորից իբր զորավարժություններ էին, բայց ոչ մի զորավարժություն էլ որպես այդպիսին չկար, եւ հաջորդ փուլում տեղի ունեցավ Արցախի պատերազմը, Արցախում Ռուսաստանը եւ Ադրբեջանը հասան իրենց դրած նպատակին, այսպես կոչված Լավրովյան պլանին, եւ եթե հիշում եք, այդ պայմանագիրը Վլադիմիր Պուտինը այնպես հպարտությամբ էր ասում, որ ինքն է թուղթը գրել, ոնց չգիտի այնտեղ ինչա գրած։ Հա, այդ հիմա ինքն է գրել, թե ինքը չի գրել, բայց իրենց գործուն մասնակցությամբ այդ թուղթը կազմվեց եւ Թուրքիայի իհարկե, եւ այդ օպերացիան իրենք համարեցին իրենց պայծառ մտքի, ռազմավարական մտքի գագաթնակետը, հա, այսպես, այսինքն իրենք ինչ որ տենց մեծ էйֆորիայի մեջ էին ռուսները։ Իրականում շատ հաջող էր օպերացիան, եթե անկեղծ, իրենց կողմից, հա, որովհետև այդ ընթացքում, երբ որ պատերազմը գնում էր, ենք որևէ ինչ են վճարել։ Այո, Ղարաբաղ ենք վճարել։ Այո, այդ տարածքում պատերազմը գնում էր, Ռուսաստանը Թուրքիայի հետ առևտուր էր անում Սիրիայում, այսինքն այդ պատերազմի ելքերի վրա էին առևտուր անում, հա, այսինքն այստեղ զորքը կանգնացնում էին մի 3 օր ադրբեջանցիների, հայերը, այսինքն հայ հրամանատարները, որոնք ծառայում էին Ռուսաստանի շահերին, երբ որ պետք էր, որ կանգնացնեն, կանգնացնում էին ադրբեջանցիներին, երբ որ պետք էր, որ նահանջենք, այսինքն կանգնացնում էին այնտեղ Սիրիայում, Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը ինչ որ պայմանագրեր էին կնքում, Մոսկվայից անմիջապես ինքնաթիռներ էին գալիս Բաքու, վստահ եմ, ինչ որ պայմանագրեր էին կնքվում կամ նախապատրաստվում, չգիտեմ։ Եվ այսինքն այդ ամբողջ ընթացքում մեր զինվորները զոհվում էին, Ադրբեջանը, Ռուսաստանը, Թուրքիան իրար հետ առևտուր էին անում։ Եվ իրենք համարեցին, որ վերջնարդյունքում Ռուսաստանը ամենաշահածը դուրս եկավ, որովհետև զոհերը տվեց Ադրբեջանը եւ Հայաստանը, զենքը սպառվեց ռուսական, ադրբեջանի 5 միլիարդի զենքուներ եւ հայկական կողմինը, Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի տնտեսությունը երկուսն էլ թուլացան, որը կախվածության մեջ գցեցելի Ռուսաստանից, եւ այսինքն բոլոր առումներով, եւ իհարկե դե խաղաղապահները, այսպես կոչված, որոնք տեղակայվեցին Ռուսաստան, եւ 21 թվականին ռուսները տեղակայվեցին Սյունիքում, այո, եւ հայ-իրանական սահմանը, այո, տեղավորվեցին, ինչքան որ իրանց թույլ կտար իրանց ռազմավարական միտքը, եւ այդ ոգևորությամբ իրանք մտնում էին Ուկրաինա, որ հեսա 4 օրից էլ Ուկրաինան են գրավում, Կիևը եւ այլն, ու ելի նորից այն դարձյալ նույն վարունգը թարսաճեց, իրանք փոխկապակցված էին, որովհետեւ այս Ուկրաինայում հաջողության հասնելուց հետո ես կարծում եմ հաջորդ քայլը լինելու էր Վրաստանի ինտեգրացիան եւ Միջին Ասիայի, նաեւ Մոլդովայի, բայց
tu, ոնց որ թե չի ստացվում ռուսների մոտ։ Իսկ կարող ենք մենք իսպար բացառել, որ նույնիսկ այս արդյունքների դեպքում, եթե այս ստատուս կվոյի վրա կանգնեն, հա, Ռուսաստանը եւ Ուկրաինան, չգիտեմ, Պուտինը կարող է շարունակել իր այս ագրեսիան ԱՊՀ տարածքում մեկ այլ երկրի նկատմամբ։ Դե Ուկրաինան չմարսած։ Որտեղ ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է Ուկրաինային մարսել այսօր։ Դե քանի ռուսական ռազմաբազան Գյումրիում կա, այսինքն Ռուսաստանը երբ ուզի, այդտեղ կարամ 2000 զորք բերի, հաջորդ օրը, չգիտեմ, զենքով գան մտնեն Երևանը գրավեն, ասենք ինչ է հետո։ Մտան գրավեցին։ Դե Կիևը ո՞նց էին ուզում գրավեն։ Չէ, այդ նույն ձևով Երևանը։ Ես չեմ ասում չեն կարա գրա, ասենք թե գրավեն, բա հետո։ Գրավեն բարետային կմտցնեն, չէ, դուք մտածում եք, որ դա ռացիոնալ չի, բայց այդտեղ պետք չի ռացիոնալություն փնտրել։ Եկանք էլի եկանք այդ մտքին, այո։ Այսինքն այդտեղ հաշվարկը կարա լինի զուտ են, որ մի հատ ընտրություններում հաղթելը լինի կամ, չգիտեմ, կամ ցույց տա, որ իշխանությունը իր ձեռքում է եւ ինքը դեռևս կարող է, այսինքն շատ տարբեր կարա լինի։ Կարա լինի վերջի հնարավորությունը Սյունիքում իր ազդեցությունը պահելու, այդ միջանցքը ռուսներին է պետք։ Իհարկե Ադրբեջանն էլ է պետք, բայց Ադրբեջանի համար դա կյանքի ու մահու հարց չի։ Այսօր չվերցնի Ադրբեջանը իր պլաններով, 10 տարի հետո կվերցնի, ոնց որ Ղարաբաղը վերցրեց, հա, բայց նու իրենց պատկերացումներով։ Իհարկե դա այդպես չի լինելու, բայց եւ այնպես։ Իսկ ռուսներին դա պետք է այսօր եւ հիմա, այո, որտեվ եթե դա չլինի, զորքնելա գնալու Ղարաբաղից այդ խաղապահ կոչված տերորիստները եւ բաննել եւ Հայաստանից էլա զորք գնալու։ Հետեւաբար կար, ես չեմ բացառում, որ նման զինված հեղաշրջման փորձ, հեղաշրջում էլ չի, դա իշխանությունը զավթել։ Այսինքն Հայաստանում գալ իշխանության, եւ այն որ Սերժ Սարգսյանը ասում է, որ սա վերջի հնարավորությունն է, այո, եթե այդպիսի սցենար գնա, դա վերջի հնարավորությունն է ոչ միայն Ռուսաստանի համար, այլ նաեւ տեղում գործող 5-րդ Ճարասյան, 5-րդ չէ, այդ իր մարդիկ ուղի գործակալներ են, այդ գործակալական ցանցի համար։ ՀՀԿ-ականների այդ Մոսկվա գնալը, հա, Մոսկվայում էր, չէ, այդ Եդինա Ռուսիայի բանը, Միացյալ Ռուսաստանի համագումարը, եւ այնտեղի ներկայությունը, ելույթները չեմ լսել, ես գիտեմ ելույթներ են ունեցել։ Ընդհանուր առմամբ սա ինչ որ դրամաբանության մեջ կարելի է տեղավորել, քաղաքական։ Քաղաքական, եթե կծնանք քաղաքական կատեգորիայը, ապա այո։ Պրոֆիտը որն է կծնանքի։ Պրոֆիտը ասել, որ երբ որ դուք գաք, օրինակ, երբ որ դուք իշխանությունը վերցնեք Հայաստանում, մեզ կտակ։ Մենք պատրաստ ենք ծառայենք ձեզ, այո, քիչ չի։ Դե բանն էլ այնտեղ, եթե չեմ սխալվում, բարգավաճ Հայաստանը։ Դե բարգավաճ Հայաստանը, այսինքն կոնկուրենտներն էլ են։ Հա, իհարկե, բարգավաճ Հայաստանը Բելոռուսի հետ շատ լավ հարաբերությունների մեջ է, բարգավաճ Հայաստանը լավ կուսակցություններ։ Իսկ ժողովրդի վրա, հայ հասարակության վրա, որը պոտենցիալ ընտրող է, դեռ մենք պոտենցիալ ընտրող ենք ամենայն դեպքում, ես հասկանում եմ, որ նրանց պլաններում դա չկա, մեր վրա դա ինչպեսի տպավորություն է թողել այդ Մոսկվայում կծնանքը։ Դե դուք հասկանում եք, որ եթե որոշում կայացնողը այլևս մենք չենք, բացարձակ միևնույնն է, թե ինչ տպավորություն է թողել ժողովրդի վրա, որ այսինքն իրենք ուղղակի ուզենալու են հերթական անգամ խփել ենքան ինչքան ուզեն այդ դեպքում։ Չէ, երբ որ զինված ճանապարով իշխանությունը դիցուկ վերցնեն Հայաստանում և տան են մարդկանց, այդտեղ հո ժողովրդին չեն հարցնելու։ Դա հետո պետք է ինչ-որ ընտրություն կազմակերպեն, թե կոմեդիա պետք է լինի, չէ՞։ Այդ ընտրությունը, հա, այդ է։ Դե արդեն խփելու։ Իրանք այնտեղ ընտրություններ մի հատ ու երկու հատ չեն կազմակերպել, ինչքան ուզեն կկազմակերպեն։ Եվ կխփեն։ Այո։ Ես մտնում եմ այն հույս ունենալ, որ այդ սցենարը չի իրականանա։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Միսկարյան, բավականին հետաքրքիր զրույցի համար։ Մեր հյուրն է ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանը, մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։